Աջմբյելույթի համար ամբյոնի մոտ են հրավիրում ազգային ժողովի գիտության կրթության մշակույթի սփյուռքի երիտասարդության եւ սպորտի հարցերի մշտական հանձնաժողովի փոխնախագահ Հովհաննես Հովհաննեսյանին։ Բարեձեզ հարգարժան կոլեգաներ, գիտնականներ, գիտաշխատողներ, դասախոսներ, ռեկտորներ, ակադեմիայի ներկայացուցիչներ, նախարարներ, ես այս ամբյոնին պատերազմից հետո առաջին անգամ եմ մոտենում ելույթով, որովհետև պատերազմից հետո մի տեսակ համարձակություն եւ քաջություն չէր լինում ելույթով հանդես գալու եւ խոսելու, եւ ուրախ եմ, որ այս առիթով եմ մոտենում ամբյոնին եւ ոչ թե մոտենում եմ ամբյոնին ինչ-որ օրենքի քննարկման հետ կապված։ Խոս գնաց հրաշքի, խոս գնաց երազանքի մասին։ Ես կարծում եմ, որ մենք պետք է խոսենք երևակայության մասին, որովհետև նույնիսկ Էյնշտեյնը, ես մեջբերումներ շատ չեմ սիրում անել տարբեր գիտնականներից եւ մարդկանցից, բայց նույնիսկ Էյնշտեյնը, երբ որ խոսում էր երևակայության մասին, ասում էր, երևակայությունը ավելի կարևոր է, քան գիտելիքը, որովհետև գիտելիքը այն է, ինչ դու ունես եւ հասկանում ես եւ կա, իսկ երևակայությունը այն է, ինչ չկա, ինչ դեռ պետք է լինի։ Դժվար է պատկերացնել, մենք ունենայինք ինքնաթիռ կամ անօթաչու թռչող սարքեր, եթե չլներ Իկարիոսի եւ Դեդալոսի առասպելը հունական դիցաբանության մեջ, որովհետեւ սկզբից եղել է երևակայությունը, սկզբից եղել է միտքը, որ հնարավոր է թռնել, որից հետո եկել է գործնական իրականացումը գիտության միջոցով։ Եվ այս տեսանկյունից այն, որ խոսում ենք 6-րդ սերնդի, 7-րդ սերնդի զինատեսակների մասին, հենց այդտեղ է կայանում երևակայությունը։ Երբ որ նայեք TEDx-ը, TEDx-ում ներկայացված են տարբեր տեսակի նոր տեխնոլոգիաներ արհեստական բանականության միջոցով եւ այլ միջոցներով, որոնք հենց երևակայության արդյունքն է, այսօր նայում ենք, զարմանում ենք, որ նման բան հնարավոր է, կամ ֆիլմերում, որ նման բան հնարավոր է, բայց նման բան հնարավոր է, երբ որ Ժյուլ Վերնը ժամանակին գրում էր իր գործերը, բոլորը կարծում էին, որ դա երևակայության ժանրից է, բայց դրանց մեծ մասը ժամանակի ընթացքում իրականացավ։ Եվ այստեղ բավականին կարևոր է մշակույթի դերը։ Ես ստանդարտ չեմ ուզում խոսել գիտության ֆինանսավորման ավելացման մասին, որովհետև դա ինքնին հասկանալի է, որ գիտության ֆինանսավորումը պետք է ավելանա։ Անցած տարի մենք հանձնաժողովով, հանձնաժողովի նախագահի հետ, բավականին երկար բանակցությունների արդյունքում կառավարության հետ կարողացանք 1.5 միլիարդի չափով ավելացնել գիտության ֆինանսավորումը։ Բավարար է, իհարկե ոչ, շատ քիչ է դա։ Հիմնական դրանք ուղղվեցին թեմատիկ ֆինանսավորմանը, եւ ես կարծում եմ հիմնական շեշտադրումը, չնայած ինքս հումանիտար ոլորտից եմ, բայց մշտապես խոսել եմ բնագիտական թևի ուժեղացման եւ հզորացման մասին, որովհետեւ եթե ուզում ենք ունենալ հզոր տնտեսություն, հզոր բանակ, պետք է հզորացնենք բնագիտական թևը շատ, որը այսօր ցավոք այդքան գրավիչ չէ։ Ցավոք քիմիայի ֆակուլտետ ընդունվում է մի քանի հոգի, ֆիզիկայի ֆակուլտետ նույնիսկ, մաթեմատիկան, հա, որը պետք է լինի շարժիչ ուժը, քաշող ուժը, այսպես։ Ես չեմ թերագնահատում հումանիտար գիտությունների դերը, որովհետև խոսքը, հայագիտությունը, պատմությունը, մշակույթը իմանալը դա շատ կարևոր է, եւ այստեղ մշակույթի կարևորությունը կենսական նշանակություն ունի, որովհետև նույնիսկ Էյնշտեյնը ինքը ջութակ էր նվագում, նույնիսկ շատ գիտնականներ գնում են թանգարաններ, ոգեշնչվում եւ գալիս իրենց գիտական գյուտերն են անում։ Եվ այդ տեսանկյունից մեր մոտ մշակույթի խորքային իմաստով, մշակույթի, ոչ թե զուտ արվեստի, այլ մշակույթի իմաստով պետք է շատ այստեղ մենք անելիք ունենք գիտնականի դերի վերարժևորում, մենք անթադ խոսում ենք այդ մասին։ Ես սկսեցի աշխատանքները գիտնականի եւ գիտաշխատողի կարգավիճակի մասին, մոդուլային օրենք կար, դրա մշակման վրա ենք աշխատում, որպեսզի մեկ աստիճան փորձենք այստեղ գիտնականի եւ գիտաշխատողի դերը բարձրացնենք եւ երաշխավորված, թե աշխատավարձ, թե թոշակի անցնելուց հետո, որպեսզի մարդը երաշխավորված լինի մինչև կյանքի վերջ ապրելու, արժևորված եւ արդյունք ստեղծող գիտնականը ուժեղ պետության գրավականն է։ Առանց դրա մենք չենք կարող, տարիներ շարունակ ով է եղել մեր ազգի, մեր երեխաների կրթության հիմնական հերոսը, հարուստ մարդը համարվել է հաջողակ մարդը, գիտնականը չի համարվել հաջող, նույնիսկ այդ սիտքոմներում, տարբեր տեսակի սերիալներում, չգիտեմ ինչ հաղորդումներում գիտնականին ներկայացրել են որպես խեղճ, ոչ այդքան բարեկեցիկ կյանքով ապրող մարդու, ինչը իր հոգեբանական ազդեցությունն է թողել բնականաբար երիտասարդների մոտ, որ մտածում է
Ես ինչ պետք է անեմ, որպեսզի լավ ապրեմ, գիտնական դառնալու դեպքում լավ եմ ապրելու։ Դրա համար ես խոսեցի ՀՄԿ-ի ղեկավարության հետ, առաջարկելով նրանց ստեղծել հաղորդումներ, հիշում եք ժամանակին կային, ես փոքր էի, բայց հաճիկով նայում էի հաղորդումները, գյուտարարների մասին, երբ որ գիտնականները գալիս էին իրենց գյուտերն էին ներկայացնում հանրային հեռուստաընկերությամբ։ Նման մի ֆորմատի հաղորդում, որը հնարավորություն կտա վերարժևորելու Եվ երիտասարդ սերնդի մեջ դա էլ ավելի ամրագրելու գիտնականի կերպարը և փորձելու դարձնել իրական, սա բարեր չեն զուտ, իրական հասարակության էլիտան։ Սա շատ կարևոր է։ Բիզնեսի և գիտության կապը, մենք բաց ենք թողում այս հատվածը, որովհետև եթե նայում ենք շատ երկրներում, հենց բիզնեսն է, որ իր ներդրմամբ գիտության մեջ կարողանում է նպաստել թե գիտության, թե կրթության զարգացմանը։ Այսօր տեսնում ենք տարբեր շատ հարուստ մարդիկ, որոնք իրենց գումարները ներդրում են համասաններ ստեղծելու մեջ, տարբեր գիտական կազմակերպություններ ստեղծելու մեջ։ Իրականում, եթե բիզնեսմենը զուտ փող չի աշխատում, այլ իմ ասած մշակույթի մեջ է և փորձում է երկարաժամկետ կտրվածքով երկրին օգուտ տալ, ինքը իր գումարները պետք է ներդնի գիտության մեջ, կրթության մեջ, որպեսզի ունենա իր մասնագետները, ունենա այնպիսի գիտական պրոդուկտներ, որոնք իրան կբերեն հավելյալ արդյունք և դրանք կբերեն հավելյալ եկամուտներ։ Եվ այս մտածողության բիզնեսմենների առկայության պարագայում մենք կարող ենք ասել, որ այս կապի պարագայում մենք ունենանք հաջողություններ, որովհետև միայն պետության աջակցությամբ էստեղ լուրջ հաջողություններ հասնելու, այն էլ այս պարագայում, այս տնտեսության պարագայում այսօր ակնկալել այդքան էլ ճիշտ չէ։ Օրենքից խոս գնաց, հիմա շատ ինտենսիվոր են, մենք աշխատում ենք օրենքի վրա, ասեմ ձեզ, ես կապ եմ հաստատել տարբեր բուերի ռեկտորների, պրոռեկտորների հետ կարծիքները հավաքել ենք, հիմա նախարարության հետ, այսպես բուրըն քննարկումների միջոցով փորձում ենք գտնել կոնսենսուսային տարբերակներ, բայց ասեմ ձեզ, որ եթե նույնիսկ դա առաջին ընթերցման ընդունվի, մենք առաջինից երկրորդ ընթերցման այդ հատվածում ունենք նույնպես պատուհան, որտեղ կարող ենք էլի փոփոխություններ անել և բերել գոնե հասցնել ինչ-որ մի մակարդակի, որը բոլորին բնականը չի գոհացնի, բայց գոնե դժգոհությունների առումով մեծ դժգոհություններ չի առաջացնի, և այստեղ փորձում ենք այդ կապը գիտություն, բարձագույն կրթություն կապը փորձում ենք մեխանիզմներ այնպես դնել, պրակտիկայի մեխանիզմները և տարբեր տեսակի մեխանիզմները այնպես դնել, որպեսզի հնարավորինս դա աշխատի։ Եվ խոս գնաց մեր դրսում ապրող գիտնականների մասին, ես ասեմ ձեզ, որ մի փոքր հետազոտություն անելու պարագայում կտեսնեք, որ ոչ միայն Արմեն Մարտիրոսյաններ ունենք, մենք ունենք տարբեր երկրներում նույն բայրակտարի մասերի վրա, հիմա անուններ չեմ ուզում հնչեցնել, աշխատող գիտնական ինժիներներ, որոնք աշխատել են և արդյունք են ստեղծել, այսինքն իրենք իրենց աշխատանքն են արել, և այդ տեսանկյունից Գիտության պետական կոմիտեն էլ այստեղ անելիք ունի, Սարգիս Հայոցյան խոսից ինձ հետո և կասի, որպեսզի այդ ներուժը կարողանանք մենք բերել, պետք չի իրենք մարդիկ գան Հայաստան, իրենք կարող են մնալ իրենց տեղերում, բայց ստեղծեն շկոլաներ, և այդ շկոլաների միջոցով իրենց գիտելիքները փոխանցեն երիտասարդ սերնդին և փորձեն այսպես համագործակցության տարբեր մեխանիզմների միջոցով, համատեղ գրանտների միջոցով, համատեղ ծրագրերի միջոցով փորձեն գան ինչ-որ լուծումների։ Եվ ես ամբողջ խնդիրները շատ պարզ են, ես վերջացնում եմ, պետք է լինի խնդիր և լինի խնդրի լուծում։ Այսօր մենք ունենք խնդիր և ունենք այդ խնդիրը բավականին երկար։ Ունենք տարբեր խնդիրներ, տարբեր ոլորտներ, ունենք խոշոր խնդիրներ, ունենք փոքր խնդիրներ։ Խնդիրների ճիշտ ձևակերպումը դա լուծում գտնելու բանալներից մեկն է։ Եթե մենք խնդիրը ճիշտ ձևակերպում ենք, մենք կարող ենք գտնել դրա լուծումները։ Եվ մենք տարիներ շարունակ խնդիրները չեն կարողացել ճիշտ ձևակերպենք։ Ես ձեզ մի օրինակ բերեմ։ Եվ որ կրթության գիտության նախարարությունում որպես փոխնախարար էի աշխատում, այնտեղ նամակ ուղարկեցինք տարբեր գերատեսչությունների, խնդրելով թեմաներ, որոնք կտրամադրեին բուերին, բուերը կտրամադրեին ամբիոններին, և այդ թեմաներով կպաշտպանվեին թեկնածուականներ և մագիստրական թեզեր։ Ես հիմա անուններ չեմ տա, բայց ընդամենը մեկ գերատեսչություն արձագանքեց շատ արագ, տալով այդ բոլոր թեմաները, որոնք ուզում էին, որ իրենք արդյունք ստեղծեն։ Այսինքն պատվերի մեխանիզմը ևս դեռևս խնդիր ունի կայացման, թե պետության կողմից, և թե ներքևից, և թե վերևից, երկու կողմից։ Այսինքն հստակ ձևակերպելու պարագայում խնդիրները մենք կկարողանանք որոշակի լուծումներ առաջադրել։ Մեզ բոլորիս մաղթում եմ արդյունավետ քննարկում, այսպես խնդիր լուծում տրամաբանության մեջ կամ այլ, ինչպես կուզեք,
որպեսզի կարողանանք ինչ-որ արդյունք ստանալ այս քննարկման արդյունքում եւ չնի որ հերթական անգամ հավաքվեցինք, խոսեցինք եւ գնացինք ամեն մեկս մեր գործերին։ Շնորհակալություն։